Հովսեփ Շարմազանովի անվան 3-րդ հուշամրցաշարի կիսաեզրափակիչ փուլում խաղացին Սանահին Սարարտի և մարզադպրոցի թիմերը։ Սանահին Սարարտի թիմը խոշոր հաշվով պարտվելով մրցակցից մրցաշարում զբաղեցրեց 3-րդ տեղը։ Հուշամրցաշարի հաղթողի գավաթը նվաճելու համար եզրափակիչ խաղում պայքարի դուրս եկան Ալավերդու Հայպեչին թաղամասի և մարզադպրոցի թիմերը։ Ամբողջ խաղն ընթացավ լարված պայքարում և միայն խաղի վերջին րոպեներին մարզադպրոցի թիմին հաջողվեց հաշվի մեջ առաջ անցնել և ի վերջո 2-3 հաշվով հաղթել մրցակցին։ Ֆուտբոլային հանդիպման վերջում տեղի ունեցավ հաղթող թիմի և ամբողջ մրցաշարի ընթացքում իրենց խաղով աչքի ընկած ֆուտբոլիստների բարգևատրման արարողությունը։ Հուշամրցաշարի եզրափակիչ փուլին ներկա էր նաև Հովսեփ Շարմազանովի գործին, ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Հովսեփ Շարմազանովի անվան հուշամրցաշարի փակման արարողությանը ներկա էին նաև 20-րդ դարի լավագույն թիմերից մեկի՝ Արարատ 73-ի լեգենդար ֆուտբոլիստները։ Ալավերդու երիտասարդ ֆուտբոլիստները ոչ միայն ծանոթացան լեգենդար մարդկանց հետ, այլև պատիվ ունեցան իրենց մրցանակներն ու մեդալներն ստանալու հենց նրանցից։ Մրցանակներ և պատվոգրեր էին սահմանված լավագույն մարզչի, լավագույն դարպասապահի, լավագույն պաշտպանի, կիսապաշտպանի, հարձակվողի, լավագույն ֆուտբոլիստի, դարվա հայտնություն կոչման արժանացած ֆուտբոլիստների համար։ Համարյա ամեն տարի մասնակցում եմ մինի ֆուտբոլի այս առաջնությանը։ Արդեն 2-րդ տարին է ստանում եմ որպես լավագույն պաշտպան մրցանակ։ Խաղում եմ Սանահին Սարարտ թիմում։ Մեծ պատիվ է, որ նրանց կողմից ստացանք այս մրցանակը։ Բնականաբար յուրաքանչյուր ֆուտբոլիստ կցանկանար նվեր ստանալ վետերանների կողմից։ Հաղթողներին շնորհավորում եմ, նրանք արժանի էին այս հաղթանակին։ Ուժեղ թիմ էր, զգացվում էր նրանց առավելությունը։ Հաղթող թիմի ֆուտբոլիստերին առաջին տեղի գավաթը հանձնեց Էդուարդ Շարմազանովը։ Հուշամրցաշարի ընթացքում իրենց խաղային վարպետությամբ առանձնացած ֆուտբոլիստների համար մրցանակներ և հաղթող թիմի համար գավաթ սահմանել նաև լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ֆուտբոլիստների համար մրցանակներ էին սահմանել նաև Ալավերդու փոխքաղաքապետն ու քաղաքապետը։ Մանեխ Լոպուզյան, Արման Տիտանյան, Լուրեր։